Խոսքս այսպես եմ վերնագրել միմյանց համար։ Միտքս աղոթքի հետ կապված է, աղոթենք միմյանց համար, գիտակցելով միմյանց համար աղոթելու այդ կարիքը։ Նախ, որպես նախաբան մի կարճառոտ հիշեցնեմ, աղոթել ուղղակի հավատքով, ինչպես որ տիրոշ կամքն է, հավատքով աղոթել։ Մի հատված կարդամ Հակոբոսի նամակից, առաջին գլխի 5-8 համարները, այս հատվածից աղոթելու այդ կերպի մասին այդ միտքը կվերցնենք, Հակոբոսի նամակ 5-րդ, առաջին գլխի 5-րդ համարից. Բայց եթե մեկը ձեզանից իմաստության պակասություն ունի, թող խնդրե Աստվածանից, որ ամենին տալիս է առատությամբ և չի նախատում, ու կտրվի նրան։ Միայն թե թող հավատքով խնդրե առանց երկմտելու, որովհետև երկմտողը նման է ծովի հողմակոծված և տատանված ալիքին։ Այն մարդը թող չկարծե, թե տերից է մի բան կառնե, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։ Իհարկե այստեղ խոսում է իմաստություն ձեռք բերելու համար, որ մարդը տեսնում է կարիք ունի Աստծո իմաստությանը, թող խնդրի, այսինքն աղոթք անի, աղոթել, խնդրել, ինչ-որ հոգս ներկայացնել Աստծո առաջ, աղոթել է նաև փառաբանելը, երկրպագելը Աստծուն, շնորհակալություն հայտնելը։ Կոնկրետ այստեղ միտքս խնդրելու, Աստծուց ինչ-որ կարիքներ խնդրելու մասին է խոսքը, ինչպես որ այս տեքստում է նաև ասում։ Միայն թե թող հավատքով խնդրե, հավատքով, այսպես ասենք, աղոթի։ Երբեմն մարդը չի նկատում, որ աղոթքի անում ի միջ այլոց, ինչ-որ մի հոգսի հետ կապված, գիտակցում է, որ պետք է աղոթել, աղոթում է, բայց կարծես թե միտքը կենտրոնացած չի հոգսին, ի միջ այլոց է մոտենում դրան, նույնիսկ ոնց որ ուղղակի պարտականություն։ Եղել է իմ կյանքում դեպքեր, որ հարցեր եմ ունեցել, աղոթք եմ արել, բայց հարցը չի լուծվել, երկրորդ անգամ եմ աղոթք արել, հարցը չի լուծվել, ուշադրություն եմ դարձրել, որ ես ուղղակի աղոթում եմ, բայց կենտրոնացած չեմ իմ հոգսի, իմ կարիքին ստանալու համար, նաև Աստծո խոսքից մեջ բերում անեմ, այսինքն հավատքը խոսքի վրա է, հավատքը Աստծո խոսքից է, չէ՞, Աստծո խոսքից ունեմ իմ հոգսի համար խոստում, այդ խոստումը բերեմ տիրոջ առաջին և կենտրոնանամ, մետ ինձ հավաքեմ, հավատքով գիտակցելով իմ կարիքը և իմ տիրոջ խոստումը մեջ բերելով աղոթեմ, երբ որ կենտրոնացած, այսպես ասած, ինձ հավաքած աղոթք արեցի, մի քանի ժամ հետո պատասխանը ստացա։ Որտեւ այդ հոգս այնպիսի հարցեր, որ ես պիտի աղոթեի, ինձ էր վերաբերվում, իմ ընտանիքի հետ կապված ինչ-որ մի հարցեր։ Ինչ եմ ուզում ասել, երբեմն ունենք հավատալու հիմքը, բայց ի միջ այլոց ենք աղոթում, նույնիսկ չենք նկատում, որ ոնց որ միտքներս ցվրված, ուրիշ տեղ թափարի մեր միտքը։ Նաև ուշադրություն դարձեք, ասում է, առանց երկմտելու, երկմտության հիմք կարող է դառնալ մարդը, որ հիշի սխալները։ Եթե նույնիսկ ինչ-որ մի հարցով գալիս ես Աստծո առաջին, հիշում ես ինչ-որ մի սխալ, խոստովանիր տիրոջը, խնդրի Տերը ների, նորից հիշատակիր, որ Քրիստոս խաչվել է քեզ համար։ Իհարկե սա էլ իմ իջայլոց բան չէ, ես ուղղակի արագ եմ ասնում այս հարցերի վրայով, որովհետև հարցը սա է միմյանց համար, ասենց ասած, հոգս քաշենք, աղոթք անենք։ Բայց ուզում եմ հիշեցնել ձեզ որոշակի բաներ, ինչ որ դուք սովորել եք տարիների մեջ, առանց երկմտելու աղոթել։ Գուցե չարը միտք դա, կասկածի երկմտության մեջ գցիք ես, դու մարդկային գաղափարներով չպետք է այդ, ասենց ասած, քեզ ինքդ քեզ առաջնորդես, էլի Աստծո միտքը, խոսքը ունենալով, որ երկմտության և կասկածի մեջ չընկնես, թե անձնական սխալ դեմ հիշեցնում, խոստովանել ես, դատապարտել ես, հավատա Հիսուսին, հավատքով աղոթիր, կամ քեզ ես ինչ-որ տկար թույլ տեսնում, ուշադրություն դարձրու, Հիսուսի անունով ես աղոթում և նրանով ես արժան բարձրալի առաջին լսելի լինել։ Տերը օրհնի, որ առանց երկմտելու լինի քո աղոթքը, որովհետև ասում է, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։
Իրոք չէ, որ կասկած երկմտություն է գալիս, ինչպես ծովի ալիքները, մեկ գալիս են, մեկ գնում։ Այդպիսի վիճակում է հայտնվում մարդը, մեկ գալիս է, մեկ գնում։ Հավատքը թուլանում, նորից կարծես կենտրոնանում հավատում, նորից երկմտում, այդ տատանողական վիճակ, երկմիտ վիճակ է ասում, որ անհաստատ է իր բոլոր ճանապարներում։ Այդ մարդը չկարծե տերից մի բան կառնի։ Ուրեմն նախ մարդը պետք է իրանձի համար աղոթի։ Ես սովորաբար ընդհանուր առմամբ, թե գուցե հավաքվում ենք, աղոթքներ ենք անում, նախ կենտրոնացեք ձեզ համար, ձեզ բերեք տիրոջ առաջին։ Կենտրոնացեք ինչ որ Աստծո կամքի պես չեք տեսնում ձեր կյանքում, խնդրեք Տերը ողորմություն անի, արժանացնի ձեզ օրհնության, լսելի լինի, բարձրալի առաջին ձեր աղոթքը։ Լսելին արդեն դուք հասկանում եք, բոլորի աղոթքն է լսելի է, հարցը սա է, պատասխանելու արժան։ Աստված ձեզ օրհնի։ Մենք նաև պարտավոր ենք միմյանց համար էլ աղոթք անելու, իրականում դրա կարիքն էլ ունենք։ Միմյանց համար աղոթք անելը նաև հենց կարծես հենց մեկի համար էլ ինչ որ մեկի համար աղոթում ես, փոխադարձաբար դա նաև քեզ է պետք։ Կոնկրետ այստեղ եկեղեցում ներսի վիճակի համար եմ ասում, միմյանց համար աղոթել, Պողոս առաքյալը Եփեսացիս նամակում այսպիսի խոսք է խոսում, ուրեմն Եփեսացիս նամակի առաջին գլխի 15 համարից կարդամ. «Նրա համար ես էլ լսելով ձեր հավատքը, որ ունեք Տեր Հիսուսի վրա, և ձեր սերը դեպի ամեն սուրբերը, չեմ դադարում ձեզ համար գոհություն տալուց, ձեզ իմ աղոթքներով, աղոթքներումը հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, այսինքն Փառքի Հայրը, տա ձեզ իմաստության և հայտնության հոգի իր գիտությունով, որ ձեր սրտերի աչքերը լուսավորելով, գիտենաք, թե ինչ է նրա կոչումի հույսը և ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում և ինչ է նրա զորության գերազանց մեծությունը, որ ձեզանում պետք է արտահայտվի»։ Ուշադրություն դարձրեք, առաքյալը Աստծո ծառան աղոթում է ժողովրդի համար, որոնց համար աշխատել է, հոգս է քաշել։ Տեսեք թեման նրա աղոթքի, որ Աստված հասկացողություն տա, միտքը բացի ժողովրդի, խոսք հասկանան։ Թեկուս ֆիզիկապես հեռու էր, բայց նրա աղոթքով Աստված անմիջական ազդեցություն պատասխան էր տալիս ժողովրդին։ Մարդիկ կարողանան հասկանալ, ինչ կոչումի մեջ են կանչված։ Այսինքն կոնկրետ ես չեմ թեմայի բաների վրա կանգնում, ասենք ինչ նպատակներով է աղոթում, կարևոր հարցերի համար է աղոթքանում առաքյալը, սակայն շատ բաներ կա, որ մենք հասկանում ենք, սա էլ է աղոթքի պատասխաններ ժողովուրդ։ Տեսեք, փոքր բան մի համարեք, որ դուք ճանաչում եք Աստծուն, ճանաչում եք Քրիստոսին, Աստված երանձնյա է։ Մարդկային միտքը, տրամաբանությունը դա չի կարող ընկալել, եթե Աստված մարդու միտքը չբացի, բայց Աստված մեր միտքը բացել է։ Սա գերմարդկային գործ է, սա մարդկային տրամաբանությունից վեր հարց է, որ մենք կարողացել ենք հասկանալ։ Սա էլ է աղոթքի պատասխան։ Աստծո ծառաները աղոթում են ժողովրդի համար, և մենք բոլորս, ովքեր ծառայության մեջ են, մանավանդ ծառայության մեջ լինողները, իրենց խմբերում լինողները, թե կազմակերպիչները, թե ամեն խմբերում լինողները, Պողոս առաքյալից այստեղ պետք է դաս առնեն, որ պետք է աղոթեն իրենց խմբում լինող ժողովրդի համար, որ միտքը բացի Աստված, իրեն կարողանան հասկանալ խոսքը, լուսավորի Աստված միտքը մարդու։ Տեսեք, եթե ինչ-որ մի երկրավոր գիտություն է, որ մենք դժվարանում ենք հասկանալ, երկնային Աստծո մասին, Աստծո խորհուրդներն ու ծրագրերը, համոզված եղեք, ավելի բարդ է, մարդու մտքին անհասանելի, բայց Աստծո ողորմությամբ մենք արժանացել ենք այդ օրհնություններին, այդ հայտնություններին հասկանալու։ Հարցը ինչ է, որ քարոզիչը խոսեց, եթե քարոզիչը ինչքան է լավ խոսի, Աստծո օրհնությունը մենք չունենանք, չենք հասկանա։ Շատ մարդիկ լսում են Աստծո մասին, բայց միտք չեն առնում, չեն կարում ապաշխարեն։ Ասում ես ոնց կարամ դա հասկանամ։ Մարդ 1-2000 տարի առաջ չարչարվել է, հիմա ասես ինձ ների ու 2000 տարի առաջ խաչվել է, մահացել է ու ես ներվեցի, չի կարողանում մարդը հասկանալ, որ նա զոհ եղավ մեր մեղքերի թողության համար։ Եվ դու կարողանում ես հասկանալ, սա օրհնություն է։ Բայց ուշադրություն դարձրեք առաքյալից, նաև սովորենք ում համար ինչ աղոթել։
Եվ որ ասում է, ես ձեզ համար աղոթում եմ, որ ձեր միտքը Աստված լուսավորի, որ դուք հասկանաք Աստծո որոշած ծրագրերը ձեզ համար, կոչումը, ժառանգությունը, Աստծո զորությունը, որ ձեզանում պիտի դրսևորվի, դրանք որպեսի հասկանաք, ինչ դեպքում էր աղոթում, ում համար, այսինքն, ինչ քայլերի մեջ լինող մարդու համար, որ արժան էր այսպես աղոթել. 15-ամարում ասում է, նրա համար ես էլ լսելով ձեր հավատքը, որ ունեք Տեր Հիսուսի վրա և ձեր սերը դեպի ամեն սուրբերը, այս քայլերը հավատքի քայլեր են, մարդը տեսնում է, որ հավատում է Հիսուս Քրիստոսին, և պտուղն էլ կա, Աստծո ժողովրդի նկատմամբ անտարբեր չի, սեր ունի դեպի սուրբերը, նրանց լավ ու վատ օրերին միաբանված է, պտուղ է սա, ինք միայն իր գլխի, իր տան մեջ չի, ասենց ասած, բավարարված, իր հոգսերով, իր ցավերով. Այսպիսի մարդու համար այս թեմայով աղոթք է անում, որ Աստված միտքը բացի, խոսք հասկանա, կոչումն իր հասկանա, ժառանգությունը, Աստծո զորությունը, որ պիտի դրսևորվի, որ զորավոր լինի մեղքից, ասենց ասած, մեղքի իշխանությունից ազատված կարողանա ապրել մարդը։ Տեսեք ինչ կարևոր թեմայով աղոթք է անում, բայց այնպիսի մարդու համար, որ խոնարհվում է Աստծո առաջին, հնազանդվում նրան, հավատում է, հավատք այս այդ առումով նկատի ունի, հավատում է Հիսուս Քրիստոսին, հետևում և երևում է նրա կյանքում, որ անտարբեր չի սուրբերի կարիքներին, սիրում է սուրբերին։ Մեկ-մեկ մարդիկ հոգսեր են գրում, այս ինչ ազգականիս համար, ինչի ազգականս է, սիրտս ցավում է իր համար, մի հատ նեղության մեջ է, ինչ որ տեսակ նեղության մեջ է, խնդրում եմ իր համար աղոթք արեք, բայց այդ ազգական ամենևին որևից է մի հնազանդության, խոնարության, մի փոքր անգամ հավատքի տեղ չի տալիս Աստծո առաջին, բայց մարդիկ գրում են, հոգս են գրում, ճիշտ չէ դա, Պողոս առաքյալից սովորենք ում համար ինչ աղոթել, թեկուզ կարճառոտ մտքեր են, որ ես ասում եմ ժողովրդյան, բայց իմացեք, աղոթքն էլ մի դաշտ է, որ դու մտնում ես, մի դաշտ է, որ մտնում ես, իրավունքով պիտի այդ դաշտում ոտքը դնես, եթե առանց Աստծո այդ դաշտում ոտքը դնես, անիրավ կհամարվես, իրավունք ունի Սատանան նույնիսկ քո վրա ազդի, որովհետև դու մի դաշտ ես ուզում ոտքը դնել, որտեղ քեզ տեղ չեն տալիս, Աստված այդպիսի աղոթքի չի պատասխանի, համար ձեր հոգսերն էլ, որ գրում եք, պիտի հասկանաք Աստծո կամքը, մարդուն ճանաչելով նրան համապատասխան թեմա աղոթեք։ Պողոս առաքյալը, ինչպես տեսնում ենք, ժողովրդի համար աղոթում էր, բարիքներ ստանան, նաև Պողոս առաքյալը կոչ է անում, որ ծառաների համար, այսինքն իր համար աղոթեն և իր ծառայեկիցների համար, ինչպես հենց այսօր մենք մեկս մյուսի համար ծառայողների համար, որ աղոթք ենք անում, նույն Եփեսացիս նամակի 6-րդ գլխում այս կոչը կարդամ, որ մղում է աղոթենք միմյանց համար, ամեն, ուրեմն Եփեսացիս նամակի 6-րդ գլխի 18-ից մինչև 20-ը կկարդամ, ամեն աղոթքով և աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով, և սրանում հսկեցեք բոլոր հարատևությամբ և աղաչանքով ամեն սուրբերի համար, և ինձ համար էլ, որ ինձ խոսք տրվի իմ բերանը բանալու ժամանակ, որ համարձակությամբ հասկացնեմ ավետարանի խորհուրդը, որի համար ես պատգամավոր եմ կապանքներումը, որ նրանում համարձակ լինեմ, ինչպես որ պետք է ինձ խոսել։ Այստեղ էլ մղում է, որ ժողովուրդը ծառաների համար աղոթեն, կոնկրետ իրեն համար և իր ծառայեկիցների, որ խոսք տրվի, Աստուծո առաջնորդված ժողովրդի կարիքի համեմատ խոսք խոսեմ։ Նաև ինչ իրավիճակների մեջ էր, նաև կապված էր, տեսնում եք, բանտում էր, ասում էր, կապանքում եմ, Տեր ինձ համարձակություն տա, որ կարողանամ համարձակ Աստծո առաջնորդությունով ստացած միտքը խոսեմ, աղոթեք ինձ համար, ասում է։ Սա նաև մեզ համար է, որ մենք ծառաների համար աղոթք ենք անում, մենք ենք առաջին բարիքը ստանում, սրանում պետք է լուրջորեն մենք ուշադրություն դարձնենք, հետևենք սրան։ Նաև 21 համարում ասում է,
Բայց որպեսի դուք էլ գիտենաք ինձ համար, թե ինչ եմ գործում, ամեն բան կիմացնե ձեզ Տիուխիկոս եղբայրը և Տերում Պաշտոնյան, որ ուղարկում էր Եփեսոս այդ մարդուն, որ պատմի ինչ գործեր են կատարել, ինչ են արել. Ոչ թե այստեղ պատմում էր Պողոս Առաքյալը ինչ-որ մեծ արվելու համար, այլ որ իրեն գիտեր, իրեն համարահոթող մարդիկ, իմանան ինչ դժվարություններ կան, ինչ հաջողություններ կան, իրենց աղոթքների պատասխանը տեսնեն, տեղեկություն ունենան այն խնդիրներին, որ իրենք ունեն, որ ինչ թեմաներով աղոթեն, որովհետև այս մարդիկ գործակից էին Պողոսի հետ։ Ամեն աղոթող աստուծարաների համար ինքն էլ է գործակից, վարձքի արժան, երկնքում է պիտի վարձք ստանա։ Ձեր օրնի ձեր ժողովրդյան, որ հավաքում եք աղոթքանելուն, նմանատիպ հարցերն էլ ուշադրություն դարձրեք։ Տեսեք, Եփեսոսի ժողովրդին Պողոսն աղոթում է եփեսացիների համար, կոչ անում, որ նրանք էլ ծառաների իրենց և իրենց ծառայակիցների համար աղոթքանեն։ Մեկ այլ դեպք, երբ որ դժվարին ժամանակ էր, ամաղեկացիները, 5 Տակարանյան գրքից եմ կարդում, ամաղեկացիները դեմ դուրս եկան Աստծո ժողովրդին պատերազմանելու, Մոսեսը և Հեսուն ամեն մեկ իրենց գործին անցան։ Ուշադրություն դարձրեք, Աստծո ծառաների գործնեությունը ժողովրդի համար այդ լարված պահին, ուրեմն կարդում եմ Ելից գրքին 17-րդ գլխից, Ելից գրքի 8 համարից մինչև 13 համարը կկարդամ։ Ամեղեկը եկավ և ռափիդումումն Իսրայելի հետ պատերազմեց։ Մովսեսն ասեց Հեսուին. Մեզ համար մարդիկ ընտրիր և գնա ամաղեկի հետ պատերազմելու։ Եկուց ես բլրի գլխին կկանգնեմ Աստծո գավազանը ձեռքիս։ Եվ Հեսուն Մովսեսի ասացի պես արեց և ամաղեկի հետ պատերազմեց։ Ու Մովսեսը և Ահարոնն ու Օվրը բլուրի գլուխը ելան։ Եվ լինում էր, որ երբ որ Մովսեսն իր ձեռքերը վեր էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում։ Եվ հենց որ իր ձեռքերը իջեցնում էր, ամաղեկն էր հաղթում։ Եվ Մովսեսի ձեռքերը ծանրանալիս մի քար առան և նրա տակը դրին, և ինքը նրա վրա նստեց։ Ահարոնը և Օվրը մեկը այս կողմից և մյուսը այն կողմից նրա ձեռքերը վեր բարձրացրին, և մինչև արեգակի մար մտնելը նրա ձեռքերը հաստատուն մնացին։ Եվ Հեսուն զարկեց ծուրի բերանով ամաղեկին և նրա ժողովրդին։ Իհարկե այս օրինակը ինքն Տակարանյան բաժնից որ բերում են, գիտեք, այսօր սրով չի մեր ավետարանի խոսքի տարածումը, պայքարը, այլ խոսքով Աստծո, վկայությամբ, աղոթքով էլ չեմ մանրացնում հարցը, բայց այս նրանց ժամանակում այսպիսի իրավիճակների դեպքում պատերազմի առաջնորդում էր Աստված, որ նոր Տակարանյանում փոխվեց այդ, գիտեք, այդ սկզբունքները, սակայն ուշադրություն դարձրեք Աստծո ծառայի ձեռքերը վեր բարձրացնել, այսինքն աղոթում էր, մարդ էր, հոգնում էր, կամ տարբեր խնդիրներ կարա կյանքում մարդու լինի, եկեղեցում առաջնորդների, որ դժվարություններ առաջանան, մի պահ կարծես ինչ-որ հոգսով, ինչ-որ դժվարությունով գլուխը խառնվի, չկարանա աղոթել, և դա լուր իր նշանակություն ունի եկեղեցու վրա։ Մարդիկ կային, որ ուշադիր էին և նրա կողքին էին, նրա ձեռքերը բարձրացնում էին, որպեսի կարողանա աղոթել։ Չեն կախվում թևերից իջեցնեին, երբեմն հավատացյալներ կան, որ իրենց ծառաների թևերն են իջեցնում, հուսահատեցնում, թուլացնում, բայց այս մարդիկ զորացրեցին, նրա այնպես, ոնց որ ասաց, դե ֆիզիկական մի օրինակ է սա, չէ, ձեռքերը վեր պահեցին, բայց մենք հասկանում ենք միտքը ինչ նկատի ունի այսօր, որ մարդիկ կարողանան այնպես անել, որ ծառաները կարողանան ծառայել, միմյանց համար աղոթքանել։ Տեսեք, ծառաները մեկը պատերազմում էր, այս երեքը բլուրի վրա աղոթքի մեջ էին, միաբանության Մովսեսի օգնում էին, որպեսի կարողանար Մովսես Աստծո առաջնորդությամբ աղոթքանել։ Եվ շատ կարևոր նշանակություն ունեցավ,
Երբ որ նա թուլանում էր, ամաղիկն էր հաղթում։ Երբ որ նա կարողանում էր աղոթքի մեջ լինել, Իսրայելն էր հաղթում, Հեսուն էր հաղթում։ Դեր ձեզ օրնի այստեղից էլ միտք առնենք, կարևոր է մարդը այս հարցին էլ հոգատար լինի, անտարբեր չլինի։ Իհարկե էլի շահողում ենք ենք։ Գոնե մենք մեր խաթր ահոտքանենք միմյանց համար, ծառաների համար, Տերը օրհնի ձեզ։ Սակայն նաև, ինչպես մեկ ծառաների աղոթքից, մեկ ասենք ժողովրդի աղոթքի կարիքի մասն եմ խոսում, եթե ուշադրություն եք դարձնում, հիմա ժողովրդի աղոթքի աղոթքով ինչ մի հրաշք կատարվեց Պետրոս Առաքյալի կյանքում, այդպիսի մի դեպքից կարդամ և կավարտեմ։ Գործ Կարաքելոցի 12-րդ գլխում, 1-17 համարը, արագ կարդամ, այն ժամանակ Հերոդես թագավորը ձերք գցեց և եկեղեցուց մի քանիսին չարչարե, և Հակոբոսին, Հովանեսի եղբորը, սրով սպանեց, և տեսնելով, որ հրեաներին հաճելի է, այդ արարքի վրա Պետրոսին էլ բռնեց, և բաղարճակերած օրերն էր։ Նրան երբ որ բռնեց, բանդը դրավ, և մատնեց 4 կարգ չորսական զինվորների, որ պահեն նրան, և կամենում էր զատկից հետո նրան բերեր ժողովրդի առաջին։ Պետրոսը բանտումը պահված էր, բայց նրա համար անդադար աղոթք էր լինում եկեղեցուց դեպի Աստված։ Շարունակություն դարձրեք այս պահը։ Մարդիկ հասկանում են, որ իրենց պետք է Պետրոսը, նաև իրենց եղբայրն է, թե հիմա սիրուց դրդված էր, թե նրա ծառայություն արժեքավորել էր, արժեքավորելով էր, ամենը կարող է բոլորն էլ հարգի է։ Այդպես դրդված մարդիկ աղոթք էին անում Պետրոսի համար։ Եվ երբ որ Հերոդեսը կամեցավ նրան դուրս բերել, այն գիշեր Պետրոսը քնած էր 2 զինվորների մեջ 2 շղթայով կապված, և պահապանները դրան առաջին բանտը պահպանում էին։ Եվ ահա տիրոջ հրեշտակը կանգնեց և տան մեջ լույս ծագեց, և խթեց Պետրոսի կողքին, նրան արթնացրեց և ասեց, վեր կաց շուտով, այսինքն շուտ վեր կաց, և շղթաները վայր ընկան նրա ձեռքերիցը։ Հրեշտակը ասեց նրան, գոտիդ կապիր և հողաթափերդ հակիր ոտներիդ, և նա այնպես արավ, և ասեց նրան, հանդերձդ քեզ վրա գցիր և իմ ետևից եկ։ Եվ նա դուրս եկավ, գնում էր նրա ետևից, և չգիտեր, թե ճշմարիտ է հրեշտակիցը եղածը, որովհետև կարծում էր, թե երազ է տեսնում։ Երբ որ նրանք անցան առաջին պահապաններիցը և երկրորդիցը, եկան մինչև երկաթի դուռը, որ դեպի քաղաքն էր տանում, որը ինքն իրեն բացվեց նրանց համար, դուռը ինքն իրեն բացվեց։ Եվ դուրս գալով մի փողոց անցան, և շուտով հրեշտակը նրանից հեռացավ։ Պետրոսը ինքն իրեն գալով, սթափվելով, այսպես ասենք, ինքն իրեն գալով ասեց, հիմա ճշմարիտ իմացա, որ Տերն իր հրեշտակն ուղարկեց և փրկեց ինձ Հերոդեսի ձեռքից, և հրեաների ժողովրդի բոլոր սպասված բաներիցը ինձ փրկեց։ Եվ մտածելով եկավ Մարկոս ասված Հովանեսի մայր Մարիամի տունը, ուր շատերը ժողոված աղոթք էին անում, ժողովուրդ հավաքված այդ տան աղոթք էին անում, գիշերով, պատկերացնում եք, և փողոցի դուռը, որ թակեց, այսինքն այդ տան դուռը, որ դեպի փողոցն էր, այդ դուռը, որ թակեց, մի աղախին անունը Հրովդե, մոտ եկավ, որ ականջ դնե, և Պետրոսի ձայնը ճանաչեց, ուրախությունից դուրը չբացեց, ներս վազեց և պատմեց, թե Պետրոսը դրանը կանգնած է, շոփոթված հետ գնաց ուրախությունից, դուրն էլ չբացեց, և նա ձեռքով ներողություն, բայց Պետրոսը կանգնած ստեպ դուրը թակում էր, և որ բացարին, տեսան նրան և զարմացան, և նա ձեռքով նշան արավ նրանց, որ լուր կենան, և պատմեց նրանց, թե ինչպես Տերը բանտից իրեն հանեց, և ասեց, այս բանը պատմեցեք
Հակոբոսին եւ եղբայրներին եւ դուրս եկավ գնաց ուրիշտեղ։ Ժողովուրդը անհանգստացած էր իրենց եղբոր համար, տեսնում եք, եւ աղոթքի պատասխան։ Ինչ տեսակ դժվարություն կարող է այսօր լինել, սակայն ժողովրդի ողակի անտարբեր լինելը եկեղեցու ժողովրդի նկատմամբ սա լուր բան է խոսում, գիտեք, որ մարդը լուրջ խնդիր ունի հավատքի արծում, անտարբեր լինել դա շատ վատ բան է խոսում, հնարավոր չի մարդը տիրոջ հետ հաղորդ լինի եւ անտարբեր լինի եկեղեցու ցավին կամ ուրախությանը, հասկանում եք, ասած որնի բոլորի ժողովուրդ են, այսպիսի հարցով աղոթք էին անում եւ պատասխան ստացան։ Մենք էլ չգիտենք մեր վաղվա օրը, չէ՞, Տերը մեզ օրհնի, ուշադիր լինենք, իրար նկատմամբ անտարբեր չենք, միմյանց համար հոգս քաշող լինենք, անհանգստացնող, անհանգստացող, թե ծառաների, թե եղբայրների, քույրերի համար, Տերը ձեզ օրհնի, այս կանը աղոթենք։